COVID-19-ի հաստատված առաջին դեպքերն Արցախում գրանցվել են 2020-ի ապրիլին։ Հանրապետությունում վարակի հետագա տարածումը կանխարգելելու համար համաճարակաբանության և հիգիենայի կենտրոնում անմիջապես անցել են գործի։ Ախտահանման միջոցառումներ են կազմակերպել վարակի օջախներում և ոչ միայն։ Мы контролировали все ситуации, мы старались работать по всем деревням, по каждой деревне отдельно. Մենք վերահսկում ենք իրավիճակը, համապատասխան կանխարգելիչ աշխատանքներ ենք տարել բոլոր համայնքներում և մասամբ հաջողվել է մեզ։ Պատերազմը, սակայն, նոր խնդիրներ առաջ բերեց։ Մենք հնարավորություն չունեցանք իրականացնել պահանջվող բոլոր միջոցառումները։ Պատերազմական գործողությունների հետևանքով արցախցիները հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին ստիպված էին ժամանակավոր ապաստան գտնել Հայաստանի Հանրապետության տարբեր հատվածներում։ Վարակակիրների շփման շրջանակը մեծացավ, COVID-ի տարածման համար դա էլ խթան հանդիսացավ։ За прошлый год было проведено более 17 тысяч анализов. Անցած տարի թեստավորման համար ավելի քան 17,000 նմուշարում ենք իրականացրել։ 1914-ի մոտ վարակը հաստատվել է, բայց ահա մի է նոյեմբերի 16-ից մինչև հունվարի 1-ն ընկած ժամանակահատվածում իրականացրած 2,200 նմուշարումից 1,200-ը դրական էր։ Դա արդեն կտրուկ աճ է մեզ համար։ Նախորդ տարվա հուլիսից թեստավորումը կատարվում է արդեն համաճարակաբանության և հիգիենայի կենտրոնի լաբորատորիայում։ Թանկարժեք այս սարքավորումները հնարավորություն են տալիս 5-6 ժամվա ընթացքում ստանալ պատասխանը, դա և ժամանակի խնայողություն է և թեստավորման ծավալուն աշխատանքների իրականացում։ Лаборатория работает сегодня в полную силу. Есть у нас тест-наборы, которые мы получили. Лабораторияն այսօր աշխատում է ամբողջ ծավալով։ Ունենք թեստերի նոր հավաքածու, որը ներկրում ենք Երևանից։ Ամանորի Հանգստյան օրերին չենք դադարեցրել աշխատանքները։ 194 նմուշարում ենք իրականացրել, 37-ի մոտ COVID-ը հաստատվել է։ Период праздничных дней проведено 194 анализа, 37 положительных. Դա սակայն չի նշանակում, որ վարակակերների նվազում է գրանցվել, ավելացնում է Օֆելիա Գրիգորյանը, ուղղակի ոչ աշխատանքային օրերին ու թեստավորման համար քչերն են դիմել։ Գործելավոճը փոխել է համաճարակաբանության և հիգիենայի կենտրոնը, նախկինի պես լայնածավալ կանխարգելիչ միջոցառումներ չեն իրականացնում, քանի որ պատերազմի պատճառով չունեն նախկին հնարավորությունները։ Сейчас мы каждому говорим, что у вас COVID, если есть симптоматика, пожалуйста, обращайтесь в поликлинику. Այսօրվա դրությամբ COVID-ով վարակված ու ախտանիշ ունեցող հիվանդներին խորհուրդ ենք տալիս դիմել պոլիկլինիկա։ Իսկ նրանց, ովքեր վարակակիր են, բայց ախտանիշ չունեն, հորդորում ենք մնալ տանը, պահպանել հիգիենայի կանոններն ու կրել դիմակ։ Համաճարակաբանության և հիգիենայի կենտրոնի տնօրենը ցավով է նշում. COVID-19-ի հանդեպ փոխել ենք մեր վերաբերմունքը, կարծես չկա նախկին զգոնությունը։ Օֆելիա Գրիգորյանը դա ոչ թե պարզապես սխալ, այլ վտանգավոր է համարում, կոչանում կանխարգելիչ կանոններին հետևել, գոնե մարդաշատ վայրերում։ Գենադի Երեմյան, Տիգրան Սարգսյան, օր։